Դենչ, մեր ակումբը շարունակում է իր աշխատանքը, հաջորդ համարն եմ ձեզ ուզում ներկայացնել, որովհետև բեմը հարթակում են լինելու գրեթե բոլորը։ Բաժան, մի րոպե կներես, կուլիսներում չեպե ա եղել։ Ինչ ա եղել։ Ոնց որ Լիլի պրառեխը բացվել ա, էլի։ Բայց միշտ էլ բաց էր։ Չէ, ոնց որ լրիվ ա բացվել, ոնց լրիվ տկլոր ա, էլի։ Բա գնանք օգնենք։ Չէ, չէ, Կարճան, չես օգնի, ես փորձեցի օգնեմ, չի օգնվում։ Ասում ա, ես Արայի Գաբաջանին եմ ուզում, ինքն ա իմ սիլով զբաղվում, ոնց որ… Արայի Գաբաջանը ստեղ նստած ա, Գոր ջան, հիմա չի կարա Լիլիին օգնի։ Հա, դե լավ։ Ինչ ես առաջարկում։ Լիլին թող մի ձև տակից դուրս գա, քեզ էլ առաջարկում եմ մի քիչ քչփչաս։ Ինչ անեմ։ Քչփչաս։ Գոր ջան, ես ո պատյեզդի դեմ նստող տատիներ չեմ, որ քչփչան այն արկաման։ Չէ, Գոր ջան, ուրիշ բան մի մտածի, առաջարկում իրար հետ քչփչանք։ Իսկ եթե դա ալի չէ, քչփչանք։ Քչփչանք։ Քչփչանք միասին։ Շնորհակալություն։ Հայկ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկ ջան, ոնց եք, ոնց է տրամադրությունը։ Լավ։ Մենք եւս մեկ անգամ հիշեցնենք, Հայկը ներկայացում է որ կազմակերպությունը։ Your holiday կազմակերպությունը։ Ահա, մենք բազմիցս առիթ ենք ունեցել առնչվել ձեզ հետ, մեր նույնիսկ հաղորդման շապիկի այդ սպեց էֆեկտները, հատուկ էֆեկտները տրամադրել է Your holiday event կազմակերպությունը։ Մեր ծափարությունները շնորհակալություն։ Հայկ ջան, ի՞նչ նորություն ունեք։ Իրականում կուզեմ խոսենք երկու մասով։ Առաջին մասը դա holiday event-ը կազմակերպում է հարսանեկան միջոցառումներ, հարսանեկան ցանկացած միջոցառում, ցանկացած առի, ցանկացած ամեն ինչ, մի խոսքով կազմակերպում holiday event-ը։ Հայկ ջան, հարսանեկի ի՞նչն եք կոնկրետ։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Ինչի համար եմ հարցում։ Բացի հարցուց թեսայից ամեն ինչ։ Աղջիկ չեմ գտնում ես, 30 տարեկանը չեմ ամուսնացել։ Կա տարբեր։ Ոնց որ ասում ա փողին մնաց, ամեն ինչ չի կարա լինի։ Դե ինչքան ա, բայց։ Թանգա։ Թանգա։ Չէ, թանգը հետո նա երբ ամուսնանում է։ Հայկ ջան, այդ մի քանի ամիս առաջ շփվեցինք, մենք արդեն գիտենք այդ հարսանեկան փաթեթների մասին, ինչ ա ավելացել։ Ուզեմ նշեմ, որ նորամուծություններ ունեք։ Իհարկե, աշտանը կայանալիք մեքենայի հարգություն ունենք եւ ցանկացած միջոցառում, այն մարդը, այն անձնավորությունը, այն պատվիրատուն, որը որ կպատվիրի ցանկացած ամրագրում կանի, հա, ցանկացած միջոցառում։ Օգտվի ձեր կազմակերպության ցանկացած առաջնությունից։ Ցանկացած առաջնությունից, իհարկե։ Կմասնակցի աշտանը կայանալիք մեքենայի խարարկությանը, որտեղ որ քարքի մեքենա։ Մեքենա։ Այո, ավտո մեքենա։ Ավտո մեքենա, ու ամենակարևորը արդար շահումով, իհարկե, շատ են առաջարկները, որ եկեք կես գնով մենք շահենք, այտենց մեր կինը շահի, մեկը ոչ մեկ չի մնա։ Ասում են այտենց բաներ։ Բավականին շատ հայկական։ Բայց չեք համաձայն։ Ո՞վ ասում։ Հատկապես ինչ չեք աշխատում, մեքենան տակ կապոտը հետո հետ։ Դե իրականում լուսաբանվելու է այս ամենը լինելու իրականում։ Իհարկե, լուսաբանվելու է համերգային ծրագիր լինելու, կուզեմ նշեմ նաև, որ Միքայել Ոսկանյանը ընկերների հետ միասին նաև ելույթ կունենա նախարարության օրը։ Ահա։ Աշնանը, բայց հստակ ամսատիվ դեր չի։ Այսինքն, այս 2019 թվականի յուրաքանչյուր միջոցառումը, որը որ կպատվիրվի holiday event կազմակերպության հետ, հա, երևի։ Այսինքն, ցանկացած գործարքի դեպքում, մարդ հնարավորություն կունենա կտրոնկցել։ Գրում են անուն ազգանունը, այսինքն ամեն օր կարելի է օգտվել ու ամեն օր նույն մարդու անուն ազգանունը, շատ լավ է։ Այսինքն կարելի ամեն օր ամուսնանալ։ Ամեն օր կարելի է ամուսնանալ։ Ցանկացած կորպորատիվ միջոցառում անել, չգիտեմ, համերգանել, ցերտիկայի վարձություն։ Հասկացա, էլ ինչ ծառայություններ եք մատուցում։ Եվ երկրորդ մասով կուզեմ խոսենք, դա համերգային տեխնիկայի վարձույթ, վաճառք, կորպորատիվ միջոցառումներ, ֆերմաներ։ Այ վարձույթ, վաճառքը եւ ապառիկ վաճառքը։ Ապառիկ վաճառքը ունենք, ինչքանով ես եմ տեղյակ, առաջի անգամ Հայաստանում նաեւ չեմ համարձակվի ասեմ առաջի անգամ Հայաստան, բայց ինչքանով ես տեղյակ եմ, տեխնիկայի վարձույթ, ինչ ա դա նշանակում, վարձույթ եւ վաճառք ապառիկով։ Շատ շատերը դիմում են մեզ, ասում են մենք բացեցինք ռեստորան, բացեցինք ակումբ, արեցինք ռեմոնտ, արեցինք ամեն ինչը, ծախսել չէ։ Մեկ էլ հոպ տեխնիկա չունեն։ Հոպ փող չի մնացել տակը, ամենակարևորը։ Եվ մարդիկ ավելի տալիս թե։ Չէ, իհարկե կարող է տեխնիկան, այս նույն լույսային էֆեկտները, ամեն ինչը ուղղակի ապարիկով ձևակերպվի holiday event-ը։ Այո, ես որքան գիտեմ, Հայաստանում նման բան չկա։ Ես էլ որքանով տեղյակ եմ, նման բան չկա։ Դուք առաջինն եք։ Հույսով եմ առաջ։ Իսկ այդ գործարքները հեշտ է թե քաշքշուկ։ Բավականին հեշտ։ Երրորդ քարքի արյան թուղթ դրել, նա շեքից է շոր բանը։ Չէ, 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 բավականին հեշտ է, մարդ գա գրասենյակ, սա այդ նոր 40-ն է, իդեպ հասցեն, հեռավար համարը նշեմ,
055-03-09-09, որպեսի լրացուցիչ ինֆորմացիայի համար 24 ժամ կարելի ասել հեռուստահամարը հասանելի է։ Բարձր, այսինքն էլ մարդիկ կարող են հանգիստ սարքել ակումբներ, ռեստորաններ, իհարկե, նաև համերգների կազմակերպում, որ փող չմնաց, որովհետև կարող են դիմել ձեզ եւ ապառիկ այդ ամենը։ Կամ հակառակը, սկզբում դիմեն ձեզ, ապառիկով տեխնիկա վերցնեն, հետո կողքը ռեստորան չի։ Կողքը ռեստորան։ Հնարավոր է նաև, հնարավոր է, իհարկե։ Շնորհակալություն, Հայկ, your holiday, կազմակերպություն, շնորհակալություն շատ, մեր ծափարությունները ձեզ։